Անցարքյան Ռոբերտ Քոչարյանի առողջությամբ հետաքրքրվել եք կամ տեսակցել եք նրան վիրահատությունը? Ոչ, չեմ հետաքրքրվել, չեմ տեսել։ Առանց տեսնել ձեզնից չեմ բազում, ձեզ ցավը տանեմ։ Ինչու՞ չի հետաքրքրում ձեզ։ Միայն մամուլից այո։ Ինչի՞ հետաքրքրում ձեզ երկրորդ նախագահի։ Ուրեմն ինձ բոլոր նախագաներն էլ, սած առաջինից, երկրորդից, երրորդից, չորրորդից, վարչապետից բոլորն էլ հետաքրքրում են, քանի որ ես երկրում ապրում եմ, բայց ամենակարևորը ես նորից եմ ուզում ձեզ ասել, ինչ որ դուք ասում եք, այդպիսի բան չկա, չի էլ կարող լինել, դա բոլորը իմ գործնություն, ասենք անդադ ուզում եք կապեք Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, ամեն մեկ ունի իր տեսակետը, Ծառուկյանը ոչ մեկի առաջ ոչ պարտավորություն ունի, ոչ մի բան չունի, այլ Ծառուկյանը իր սկզբունքով, իր մոտեցմամբ, իր տեսակետով, որ ուզում լավ լինի, իր երկիրը զարգանա, իր ժողովուրդը լավ ապրի, իսկ այդ բոլոր հնարավորությունները մենք ունենք, միայն պետք է մենք միասնական լինենք, ով ճիշտ բան ասում, որը իրական կյանքում դա ընդունելի է, դա հնարավորություն գտա, որ մեր ժողովուրդը լավ ապրի, մենք հզոր լինենք, այսօր պետք է մենք բոլորս միավորվենք, այո, այս 30 տարվա ընթացքում պետք է այնպես լիներ Արցախի խնդիրը, որ որևէ մեկը Ալևը երբեք ռիսկ չաներ, տարուբար հոխորտար բառ ասեր, այլ իմանալով քայլ կատարելուց նա կարող է էլի կորցնի, սա հիմնական խնդիրները, սա են, ձեր ցավը տանեմ, ու ամեն անգամ ասենք թե այսօր այս հարցը ասելով, այն հարցը ասելով, դա դուք պետք է ռեալ հարցեր տաք, իրական, Ծառուկյանը ես նորից եմ ասում, ամեն ինչից տեղյակ, ամեն ինչ գիտի, այս բոլոր ժամանակահատվածներում իր դիրքին ա եղել, իր խոսքին ա եղել, իր ասածը ինչ որ ասել ա, դրա պատասխանատուն եմ եղել, այսօր ասենք թե դա է հիմնական խնդիրը։ Պարոն Ծառուկյան, չէ, պարոն Ծառուկյան, եւ վերջին մեկ հարցը, 2020 թվականի բյուջեով, բյուջեի նախագծով նախատեսվում է 200 միլիարդի դեֆիցիտ, այսինքն 200 միլիարդ ներողություն, 400 միլիարդի դեֆիցիտ, որով եկամուտները քիչ են լինելու, դուք հետ հեղափոխական հա Հայաստանում ինչպես եք գնահատում այս իրավիճակը? Ուրեմն հիմա դեռ կներկայացնեն, մենք ասենք քննարկենք, այսօր դեռ բացված կներկայացված չի, նոր մենք թեկուս եւ բյուջեային ներկայացել, որ պետք է դառնա 3 միլիարդ 600 միլիոն, հլա դա միայն խոսակցություններ են, երբ որ կներկայացնեն, մենք քննարկենք, արդեն ձեզ տեղը կբայեմ։ Շնորհակալություն։